Բայց ես ռազմական դրության առաջին օրը ասել եմ այս ամբիոնից։ Ասել եմ ժողովուրդ ջան, հենց հիմա կարանք պատերազմը կանգնացնենք։ Թուրու թվանքը հանած ասում են ոչ մի դեպքում։ Հիմա ինձ ասում են խիչեք կանգնացրել։ Եվ այսպես մինչ հայաստանյան քաղաքական դասը զբաղված է փոխադարձ մեղադրանքներով, Ղարաբաղը լավ կամ վատ տարբերակով, ուշ թե շուտ հանձնելու մասին վեճերով, Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը հայտարարեց, որ ինքն է կազմել եռակողմ հայտարարության տեքստը։ Պուտինի հայտարարությունն անկասկած պատմական նվեր է Հայաստանին ու հայ ժողովրդին, որը 200 տարի դեգերում է հայտնի Մուրճի ու Սալի արանքում, կորցնելով իր պատմական արեալի 90%-ը։ Հիմա Հայաստանում համոզմունք է ձևավորվում, որ հայկական մեծ կորուստների գնով պատերազմի նպատակը Ղարաբաղի օկուպացիան էր։ Հայկական պատմական հողի հերթական կտորը թուրքերին նվիրելու համար։ Մինչ այդ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը հայտարարեց, որ Ղարաբաղի համար որևէ կարգավիճակ նախատեսված չէ։ Դա նշանակում է, որ Ղարաբաղի մնացած մասը ռուս-թուրքական հետագա առևտրի համար է պահվում։ Ռուս խաղաղապահների հսկողությամբ հայկական քաղաքական դասը զբաղված է այս քաղաքականության դետալների քննարկմամբ, որոնք իհարկե էական են եւ ողբերգական հետևանքներ են ունեցել հայ ժողովրդի համար։ Միևնույն ժամանակ նույնիսկ այն պայմաններում, երբ փորձ է արվում մի կողմ դնել Ռուսաստանի պատասխանատվության հարցը, այն ավելի է սրվում, չափից ավելի մեծ է կորուստը եւ սթափեցնող։ Եվ նույնիսկ մոսկովյան ռոպագանդան ի վիճակի չէ քողարկել այս հանգամանքը։ Մոսկվային իհարկե իր վարկը չէ, որ հետաքրքրում է, այլ Մուրճի ու Սալի գաղափարաբանության վաղճանի հեռանկարը։ Թեև դա կանխելու համար կա ավանդական թուրքական սպառնալիքը, բայց թուրքերն էլ արդեն այն վիճակում են։ Շնորհիվ իհարկե ռուսական քաղաքականության, որ կարող են հանկարծ հրաժարվել այդ դերից կամ դուրս գալ որոշակի պայմանավորված քայլերից Ռուսաստանին աշխարհաքաղաքական լուրջ հարված հասցնելու համար, Կովկասից ընդմիշտ դուրս մղելու հեռանկարով։ Իդեպ ահաբեկիչներն արդեն հասել են Ռուսաստանի համար սակրալ սահմանագից Վորոնեժ։ Հայաթափված Ղարաբաղի ուրվականը Մոսկվան դեռ երկար է հիշելու, հատկապես երբ իր խաղաղապահները մենակ մնան այնտեղ իրենց իսկ ստեղծած Կոլցոյում։ Ի վիճակի են Մոսկվայում փոխել այդ ընթացքը։ Պարոն Շիրխանյան, ինչպես եք գնահատում նոյեմբերի 9-ին Փաշինյանի, Պուտինի եւ Ալիևի ստորագրած հայտարարությունը։ Շիրխանյան, դա հայտարարություն չի, այլ Հայաստանի համընդհանուր կապիտուլյացիայի անձնատուր լինելու մասին ակտ է, որի արդյունքում հայությունը կորցրեց Արցախը։ Հարց. Ինչու այդպես եղավ։ Շիրխանյան, Արցախի անկումը բոլորից պահանջում է առերեսվել ճշմարտության հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած Նիկոլ Փաշինյանով ավարտած։ Սա 20-25-ամյա դավաճանական շքերթի ավարտական մասն է։ Նման անպատիժ շարունակական դավաճանությունների ոչ մի երկիր չէր դիմանա։ Հարց. Ինչ նկատի ունեք, կարող եք մանրամասնել։ Շիրխանյան, կաշխատեմ։ Առաջին, դիվանագիտական պարտության հիմքը դրվեց 92-96 թվականներին, երբ ԱԳՆ-ն բանակցությունների էր ներկայանում մեղավորի տեսքով։ Քիչ էր մնում ներողություն խնդրեր ադրբեջանցիներից, որ մենք ազատագրել ենք մեր հողերը։ Հետո բրիտանա-թուրքա-ադրբեջանական ալյանսը հասավ փուլային փաթեթային կարգավորման սկզբունքներին, որոնք հեշտությամբ դարձան մադրիդյան սկզբունքներ, որովհետև գրեթե չէին տարբերվում։ Եվ այդ բոլորը մեր դիվանագետների մասնակցությամբ։ Այդ սկզբունքները Դամոկլյան թրի նման կախված էին Հայաստանի գլխին 24 տարի, եւ Հայաստանի դիվանագետ ջոջերը ոչինչ չկարողացան անել։ Սա կոչվում է ազգային շահերի վաճառք, այսինքն դավաճանություն։ Երկրորդ, տեղեկատվական դաշտում մենք պարտվում էինք տարեցտարի չունենալով Արցախյան խնդրի լուծման հայկական ռազմավարություն, պատկերացում եւ համակարգում։ Քոչարյանը արգելեց բնակեցնել ազատագրված տարածքները, Սերժը շարունակեց։ Միգուցե նրանք համոզված էին, որ հողերը հանձնվելու են, որովհետև միասնական առքուվաճառքի գործարքի մեջ էին թուրք-ադրբեջանական գործարարների հետ։ ԱԳՆ-ն չուզեց, թե չկարողացավ քննարկման առարկա դարձնել ադրբեջանահայերի խնդիրը, միտումնավոր թե տգիտության պատճառով։ Այս բոլոր հարցերը պետք է ստանան պատասխաններ։ Երրորդ, պաշտպանական շինարարությունը եւ Արցախի պաշտպանունակության ամրապնդման ծրագրային աշխատանքները դադարեցին Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո։ Ակնհայտ է, որ այդ սպանության նպատակը Արցախը թուրքերին հանձնելու ճանապարհը բացելն էր։ Պարզ է, որ Վազգենի գոյության պայմաններում Հայաստանը նման խայտառակություն չէր ապրի։ Հիմա գոնե պարզ դարձավ Վազգենի մեծությունը եւ հետվազգենյան բոլոր ղեկավարների անսահման մանրությունը։ Չորրորդ, բանակի բյուջեն վերջին 20 տարում գրեթե տասնապատկվել
ասել է. նման միջոցներով քոչարյանասերժական իշխանությունը պարտավոր էր Արցախը դարձնել անառիկ ամրոց, ապահովելով առաջին՝ գերժամանակակից անխոցելի հոբ եւ ռեփ համակարգերով, երկրորդ՝ գերժամանակակից հեռահար հրթիռահրետանային համակարգերով, երրորդ՝ սահմանագծի հնգաշերտ ինժեներապաշտպանական հագեցումով, որին մոտենալ հնարավոր չպետք է լիներ, չորրորդ՝ երկարատև պաշարման վիճակում պատերազմելու համար անհրաժեշտ եւ բավարար զինամթերքի, զենքի, սննդամթերքի, բուժմիջոցների հանդերձանքի հաշվարկված պաշարներով, հինգերորդ՝ ռմբապաստարանների կառուցումով, նկուղների բարեկարգումով։ Այսքանից ոչինչ չի արվել, հատկացված միջոցները 20 տարի գողացվել, մսխվել, դղյակների են վերածվել։ Սա դավաճանություն է, ինչի համար այդ երկուսը իրենց թայֆաներով, արցախյան դրածոներով պետք է պատժվեն։ Հինգերորդ՝ հանցավոր անշնորհքության չափերի է հասել Սփյուռքի իրական ուժի եւ ազդեցության թերագնահատումը։ Հայաստանը նման ճակատագրական պատերազմի մեջ կարող էր մտնել ոչ միայն սեփական ռեսուրսների մանրազնին հաշվառումից, ինչը չի արվել, այլև Սփյուռքի մասնակցությունը մանրամասնորեն ծրագրելուց հետո։ Սա նույնպես չի արվել։ Զորահավաքային ռեսուրսների նկատմամբ անտարբեր փնթի վերաբերմունքը դրսևորվում էր ամբողջ 20 տարիների ընթացքում։ Ինչ որ մի գերխելոք սպա որոշել է, որ Հայաստանում 45 զինկոմիսարիատների կարիք չկա, հերիք է 15-ը, եւ 30 զինկոմիսարիատ փակվել է մի երկրում, որն իր հող պատերազմի մեջ է, եւ որի հակառակորդը օրնիբուն սպառնում է վերսկսել պատերազմը։ Նշված տարիներին իրականացվել են բանակի քաղաքացիականացմանն ուղղված մի շարք ռեֆորմներ, որոնք կտրուկ ազդել են բանակի մարտունակության վրա։ 20 տարի բոլոր կառավարությունները շարունակաբար անտեսել եւ արհամարել են պետական մոբիլիզացիոն պլանի կարեւորությունը։ Պատերազմի սպառնալիքի տակ ապրող երկրում սրանք դավաճանական քայլեր են թշնամուն օգնելու նպատակով։ 6-րդ՝ Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները գաղափարական, հոգեվոր, բարոյական դաշտից Քոչարյանը տեղափոխեց առևտրային պրագմատիկ դաշտ, եւ մենք անմիջապես զիջեցինք Ադրբեջանին ռեսուրսային առումով, եւ նա դարձավ Ռուսաստանի առաջնահերթ գործընկերը։ 7-րդ՝ Հայաստանի կապիտուլյացիայի գլխավոր պատճառներից է Ռուսաստանի կողմից իր պայմանագրային պարտավորությունների դրժումը։ Նա իրեն դրսևորեց որպես ծայրահեղ անհուսալի դաշնակից։ Ինձ համար ցավալի է սա ասելը, որովհետև ես այն հայն եմ, որ 90-ականներից կանգնած է եղել հայ-ռուսական ռազմական համագործակցության ստեղծման ակունքներում, ով խորհրդարանին է ներկայացրել ռուսական ռազմաբազայի, Ռուսաստանի հետ բարեկամության եւ փոխօգնության պայմանագրերը։ Շատ եմ ցավում, բայց համոզված եմ, որ Պուտինը Ռուսաստան չի, առավելևս ռուս ժողովուրդ չի։ Սիրահարվել է թուրք Էրդողանին, Աստված իր հետ։ 8-րդ՝ 20-25-ամյա թալանի եւ կոռուպցիայի հայաստանյան իրողությունը, դղյակավորների ցոփությունը, լկտիությունը, անպատժելիությունը, համատարած անարդարությունը չէին կարող չազդել հայրենիքը պաշտպանելու, անձնազոհության գնալու գաղափարի եւ պատրաստակամության վրա։ Կոմերսանտի հոգեբանությամբ հրամանատարը տեղ չպետք է ունենա հայոց բանակում։ Սա պետք է անխախտելի կանոն դառնա։ Ցավոք այդպես չի։ 9-րդ՝ Հայաստանի դեմ կազմակերպված միջազգային դավադրությունը հասավ իր նպատակին։ Այդ դավադրության ակտիվ մասնակիցներն էին Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, ՀՊԿ կառույցի ղեկավարները։ Հայաստանին պարտության մատնելու գործին ակտիվորեն մասնակցել են նաև Իսրայելը, Մեծ Բրիտանիան, Ուկրաինան եւ այլ երկրներ։ Այս բոլորը չի նշանակում, որ Հայաստանը հաղթելու ճանապարհ չուներ, ուներ միանշանակ ուներ։ Սակայն իշխանությունը համառորեն գնում էր Արցախի հանձնման եւ պարտության ճանապարհով։ Պետք է ստեղծվի խորհրդարանական, արտախորհրդարանական համատեղ հանձնաժողով պարտության բուն պատճառները վեր հանելու համար։ Ինչքանով են դրանք քաղաքական թերացումների եւ ինչքանով ռազմական թերացումների արդյունք։ Ինչքանով են դրանք միտումնավոր, ինչքանով տգիտության արդյունք։ Չէ՞ որ մենք ականատես եղանք զինվորի եւ սպայի կողմից կատարված բացառիկ հերոսական դրվագների։ Այսինքն մարտական ոգին արկա էր։ Գերագույն գլխավոր հրամանատարը պետք է ստեղծի ռազմական փորձագետների հանձնաժողով, ստուգելու բանակի ղեկավարության որոշումների, դրանց ապահովման եւ կատարման որակները եւ նպատակահարմարությունը բանակի կառավարման որակը։ Հարց. Ուրեմն Նիկոլ Փաշինյանը սխալ է վարվել։ Շիրխանյան. Այո, բայց ապացույցները պետք է ներկայացնի հանձնաժողովը։ Դրանից հետո կարող են լինել եւ հրաժարական եւ նոր ընտրություններ։ Համազգային խնդրում ոչնչով չհիմնավորված բոլոր նորմերի, օրենքների, սեփական խոստումների անտեսումով նման ցուցադրական ինքնավստահությամբ այդ աստիճան պատասխանատու ճակատագրական փաստաթուղթ ստորագրելը արդարացվել չի կարող, անկախ նրանից, թե Թուրքիան եւ
եւ Ռուսաստանը ճնշման ինչ մեխանիզմներ են կիրառել նրա վրա։ Հարց. Դուք համարում եք, որ նման կրիտիկական վիճակից եղել է ելք եւ Փաշինյանը չի օգտվել դրանից։ Շիրխանյան. Այո, ես այդ մասին ասել եմ Արցախի նախագահին պատերազմի 23-րդ օրը։ Հարց. Հասարակությունը դժգոհում է եւ պահանջում է վարչապետի հրաժարականը։ Դուք ինչ կարծիքի եք։ Շիրխանյան. Ճիշտ է եւ դժգոհությունները օրորի կավելանան, քանի դեռ նա տրամաբանական քայլեր չի ձեռնարկում։ Հարց. Որոնք են այդ քայլերը։ Ինչ կարող է անել վարչապետը ստեղծված իրավիճակում։ Շիրխանյան. Նա պետք է անմիջապես հեռացրած լիներ պաշտպանության նախարարին, ԳՇՊՏ-ին իրենց տեղակալներով, ԱԳ նախարարին իր տեղակալներով, ՌԴ-ում, Ֆրանսիայում, ԱՄՆ-ում Հայաստանի դեսպաններին, որոնք անկասկած հանցավոր թերացել են։ Նա պետք է արդեն ձերբակալած լիներ պարտության հիմնական հեղինակներ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, իսկ Արցախում պետք է ձերբակալած լինեին պատերազմի նախապատրաստումը ձախողած նախագահներին, նախարարներին եւ հրամանատարներին։ Սա այն չնչինն է, որ նա պետք է արած լիներ Հայաստանին կապիտուլյացիայի հասցնողներին պատժելու համար։ Այլապես ստացվում է, որ հազարավոր հայ երիտասարդներին տարել էին մահվան բերան մատաղացու, բայց այս բոլորը նա կարող է անել միայն մի դեպքում, եթե բանակի գործողությունների ազատության սահմանափակողը եւ կաշկանդողը անձամբ ինքը չի եղել, եւ եթե հասկանում է, գիտակցում է, թե ինչպիսի սարսափելի վիճակի մեջ է դրել Հայաստանին եւ հայությանը։ Հարց. Հիմա ձեր կարծիքով վարչապետը պետք է հրաժարական տա։ Շիրխանյան. Ոչ, նա պետք է ապացուցի իր անմեղությունը եւ ներկայացնի մեղավորներին կամ պետք է ներկայացվեն նրա մեղավոր լինելու ապացույցները։ Չպետք է թույլ տանք, որ խառնաշփոթում, քաոսում իրական մեղավորները, դավաճանները կարողանան ծլկել, փախչել պատասխանատվությունից։ Ակնհայտ է, որ պատերազմը չի ավարտվել, այն առջևում է։ Մենք պետք է վերանայենք, վերաիմաստավորենք մեր վերաբերմունքը հայրենիքին, ազգին, վերակազմավորենք բանակը։ Մենք ապրում ենք թուրքի հարևանությամբ, որը ինչպիսին եղել է, այնպիսին էլ մնացել է։ Սին, վտանգավոր եւ դավաճանական են նրա հետ բարիդրացիություն հաստատելու բարբաջանքները։ Մենք միշտ պետք է պատրաստ լինենք հակադարձելու թուրքական դրոններին, ֆանտոմներին, հրթիռներին։ Հավատացեք, դա հնարավոր է։ Եթե մենք դադարենք երկրին նայել որպես անձնական բոստան, անկեղծորեն ծառայենք նրան, կկարողանանք այս աստիճան անկեղծությամբ առերեսվել ճշմարտության հետ։ Դրանից է կախված Հայաստանի ապագան։